Սիրելի հայրենակիցներ, մինչ երեկվանից այս դահլիճում շնորհակալություններ են հնչում մարդու իրավունքների պաշտպանին տարեկան հաղորդման համար և լուրջ դեմքերով քննարկվում է, թե ինչքան կարևոր է մարդը, նրա իրավունքները, մեզնից 2 ժամ հեռավորության վրա տավուշում մոռացության է տրվել, որ մարդը բարձրագույն արժեք է, որ մարդու անվտանգությունը անկախտելի է, որ մարդու իրավունքները պետք է հարգվեն և պաշտպանվեն։ Տավուշում մարդուն ասում են «մոռացիր» արժանապատվության մասին։ Մենք գնում ենք լեգիտիմ սահմանազատման։ Իդեպ մյուս կողմը նման բան չի ասում։ Տավուշում մարդուն ասում են, որ 2021 թվականին դու բարձրագույն արժեք էիր, որովհետև մեզ պետք էր քո քվեն, քո ձայնը, բայց այսօր քո տունը, քո հողը, պատմությունը, հիշողությունները սակարկելու և հանձնելու առարկա են։ Ինչ էիք ասում այդ մարդկանց 2021 թվականի արժանդրությունների քարոզարշավին։ Ինչ էիք խոստանում, չէ՞ անկեղծ էլի, ինչ էիք ասել։ Ասել եք, որ 2024 թվականին նրանց սպասում է ադրբեջանցու ուղիղ նշանառություն։ Ասում եք նրանց ինչ է սպասվում նրանց, հա, 24-ին։ Այդ մարդիկ հավատում էին ձեզ։ Հիմա եթե խոսենք տավուշցիների իրավունքների մասին, սահմանների հարցը չի կարելի սահմանազատել մարդուց։ Դրա առանցքում մարդու անվտանգ կյանքն ու իրավունքների իրացումն է։ Ինչ է լինելու վաղը։ Վտանգի տակ է դրվելու մարդկանց կյանքի իրավունքը։ Ադրբեջանական դիրքերը ամրացվելու են մարդկանց անվտանգության հաշվին։ Եվ այստեղ պետք է խնդրեմ սահմանապահների մասին երազանքներ, որպես հակափաստակ չբերեք էլի։ Ձեր վարչապետն է ասում, որ չկա երաշխիք, որ հարցակում պատերազմ չի լինելու։ Գիրանցում մարդիկ զրկվելու են ազատ տեղաշարժի իրավունքից, քանի որ գյուղը զրկվելու է իր հիմնական ճանապարից և գյուղի համար առաջարկող այլընտրանքային ճանապարը լինելու է ադրբեջանական զինված դիտարկման ներքո։ Ոսկեպարի հատվածում խնդիրը միայն ներկայում գործող ճանապարհով չի սահմանափակվելու, ոսկեպարում խմելու և ոռոգման ջրի ակունքները նույնպես հայտնվելու են ադրբեջանական վերահսկողության ներքո։ Բնակիչներից շատերը ստիպված են լինելու լքել իրենց տները, բնակավայրը խախտվելու է մարդկանց սեփականության իրավունքը, ազատ և արժանապատիվ կյանքի իրավունքը, երեխաների կրթության իրավունքը, ու այստեղ դպրոցների շուրջ ծառերը վստահաբար հարցի լուծում չեն լինելու։ Այսօր տավուշցին պայքարում է հենց այս իրավունքների և նվիրական երազանքների համար։ Իսկ ինչ է անում իշխանությունը։ Երեք օրինակ անհամաչափ ուժի կիրառմամբ բերման էր ենթարկում 24 քաղաքացու, այդ թվում երեխաների։ Ու այս դահլիճում իշխանական պատգամավորները համոզում էին մարդու իրավունքների պաշտպանին, որ ասի, չէ, բռնություն չի եղել։ Պարզվեց, որ պատգամավորները, որոնք նաև փորձագետներ են, լրատվամիջոցների նյութերը շատ ու շատ իր նայել են, բայց բռնություն չեն տեսել։ Չեն լսել նաև, որ ոստիկաններին հորդորում են խփելով աշխատել։ Բայց սա իշխանության համար բնական գործելավոճ է, դա ինչ է որ։ Այս իշխանություն ասում է բոլոր կարմիր գծերը։ Գործընկերս խոսեց, ձերբակալված Սամվել Վարդանյանին, կրկնում եմ, ձերբակալված, ում համար պատասխանատուն և երաշխավորը պետությունն է, ԶՊՎ տեղափոխելիս դաժան ծեցի են ենթարկում, նվաստացնում են արժանապատվությունը դիմակավոր անձին։ Սա է մարդու իրավունքների իրական վիճակ, արդեն դիմակավորված բանդաներն են հարցեր լուծում և դա անում են իրավապահների թողտվությամբ։ Խոսում ենք 2023 թվականին մարդու իրավունքների և ազատությունների պաշտպանության մասին, 23 թվականի սեպտեմբերյան ողբերգության ժամանակ հավաքներին մասնակցելու համար էլի բռնության կիրառմամբ 700 քաղաքացի էին բերման ենթարկել։ 70-ից ավել մարդու ձերբակալել էին, այդ թվում անչափահասների, մեծ մասին էլ կալանավորել։ Այսպես խորը և համապարփակ հարգանքով են վերաբերում հավաքների ազատության իրավունքին։ Իդեպ կալանքի մասին։ ՄԻՊ-ը հաղորդման մեջ 14 էջի շրջանակներում անդրադարձել է կալանքը որպես խափանման միջոց կիրառելու պրակտիկային, վերլուծել է վիճակագրությունը, նախադեպերը, միջազգային պրակտիկան։ Շատ լավ է։ Եվ այսպես 2022 թվականին ներկայացվել է կալանքի խափանման միջոց կիրառելու 2032 միջնորդություն, որից բավարարվել է 1633-ը։ 23 թվականի ընթացքում արդեն ներկայացվել է 2802 միջնորդություն, որից բավարարվել է 2301-ը։
Նույն հաղորդման մեջ տեսնում ենք, որ 2023 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներին պահվում է 2471 ազատազրկված անձ, որից 1317-ը կալանավորված անձինք են։ Այսինքն, ընդհանուր ազատությունից զրկված անձանց 53.29%-ը։ Սրանք լուրջ թվեր են, կամ սրանք պարզապես թվեր չեն, այս թվերի հետևում մարդկային կյանքեր ու ճակատագրեր են։ Այս տարբերակով դուք մարդկանց պարզապես պատժում եք։ Պաշտպաններ շատ նման մտահոգի չէ համարում, այլ ընտրանքային խափանման միջոցների համեմատությամբ նշված խափանման միջոցի կալանքը որպես խափանման միջոց կիրառելու լայն տարածում ունեցող պրակտիկան։ Ու մինչ պաշտպանը մտահոգվում է այլ ընտրանքային խափանման միջոցների առկայության պայմաններում կալանքին նախապատվություն տալու պրակտիկայով, քաղաքական հաշվեհարդարի շրջանակներում կալանքի տակ պահվող Արմեն Աշոտյանին, Մամիկոն Ասլանյանին, Նարեկ Մալյանին, Նարեկ Սամսոնյանին և Վազգեն Սաղաթելյանին միացան տավուշում իրենց իրավունքների համար պայքարող ևս 5 քաղաքացի։ Այսպես են պաշտպանված մարդը և նրա իրավունքները։ Գիտեք, անվերջ կարելի է շարունակել մարդու իրավունքների ոտնահարումներին, կոպտագույն խախտումներին վերաբերող օրինակների ցանկը, բայց կարծում եմ պաշտպանն էլ լավ գիտի, թե ամեն օր ինչ կարմիր գծեր են հատվում։ Եվ եթե երևի թե իրավիճակը մի փոքր այլ լիներ, եթե հնչեին ճիշտ և հասցեական գնահատականներ։ Եվ վերջում, սիրելի հայրենակիցներ, որպիսի մի փոքր ավելի լավ պատկերացնեք, թե որքան պաշտպանված եք դուք, իսկ եթե ավելի լուրջ, որքան վտանգված են մեր բոլորիս իրավունքներն ու ազատությունները, թե ինչպես ենք մենք բոլորս այլևս հավասարապես անպաշտպան իրավական կամայականություններից, անօրինականություններից, կարդացեք նաև Human Rights Watch-ի, Freedom House-ի, ամերիկյան պետդեպի զեկույցները մեր երկրում մարդու իրավունքների պաշտպանության, իսկ ավելի ճիշտ անպաշտպան լինելու մասին։ Գիտեք, քանի դեռ իշխանություն ես, շատ հեշտ է խաղալ մարդկային կյանքերի և ճակատագրերի հետ, բայց մի օր գալիս է պատասխան տալու ժամանակը, հաստատ գալու է, մարդկության պատմության մեջ սա անխուսափելի նորմ է։ Բոլոր երկրներում և ժողովուրդների մոտ այդպես է։